Bana ses, bana inanın. Bak ses. Bana ses. Şu an güzel, hazır olur. Kontrol. Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի ու ԿԳՄՍ նախարարության գործակցությունը որակական նոր փուլ է մտնում։ Օլիմպավանում գերատեսչության ղեկավարները նախշրջում են ծանոթանալու կառույցի հնարավորություններին մարզիկների համար նախատեսված մարզումային ու կեցության պայմաններին։ Հայրենական սպորտի ղեկավարն ու նախարար Դումանյանը զրուցում են մարզիկների ու մարզիչների հետ, արձանագրում, որ արդյունքի հասնելու համար անհրաժեշտ է միայն շատ աշխատել, բոլոր պայմանները այստեղ կան։ Ստեղծված են լավագույն պայմանները, ուրեմն, որպեսզի մեր երիտասարդները զբաղվեն սպորտով, մեր պրոֆեսիոնալ սպորտսմենները գան հավաքներ անեն, պատրաստվեն լրջագույն մրցաշարերի եւ այլն։ Պայմաններից բացի հյուրերին զարմացնում է նաեւ ծանրամարտի աշխարհի երիտասարդների չեմպիոն Գարիկ Կարապետյանը, ցատկելով ավելի քան 1 մետր 40 սանտիմետր։ Մեր աշխարհի չեմպիոնն է։ Երիտասարդ 18 տարեկան ապագա մեծահասակների դիմացիկ։ Միացել ավ Օլիմպավանի մեկ այլ մասնաշենքում այն վայրն է, որտեղ կորցրած կալորիաներն են վերականգնում մարզիկները։ Այստեղ պատասխանատուները հյուրերին վստահեցնում են, որ մարզիկներին մշտապես մատուցվում է ածխաջրերով, սպիտակուցներով ու վիտամիններով հագեցած սննդամթերք։ Օրվա շրջայցի պաշտոնական հատվածում զրուցակիցները քննարկում ու վերահաստատում են, որ գործակցությունը նոր պտուղներ է տալու, արդեն պայմանավորվել են, շուտով նոր մարզադպրոցներ կլինեն։ Ցանկանում ենք ավելացնել մարզադպրոցների քանակը։ Մեկ մարզադպրոցի մասով արդեն ունենք հստակ պատկերացում, թե ինչպես անել, որտեղ, երբ, ինչ։ Ուղղակի առայժմ, երբ որ ֆորմալ որոշումները կայացվեն, այն ժամանակ կհրապարակենք, եւս մեկը, երկուսն էլ այսպես ծրագրում ենք, ուզում ենք մինչև տարեվերջ արդյունք չստան, ու դուք կիմանաք դրա մասին։ Հիմա պայմանավորություն կա արդեն, որ մինչև տարվա վերջ 3 դպրոց միասնական ուժերով պետք է բացվի։ Դա օգուտ է մեզ, մեր սպորտին, որ ուշադրություն է դարձում, հնարավորություն է տալիս, որ կարողանան, ասենք թե հիմնականում մեր երիտասարդները, մարզիկները պարապեն եւ արդյունք չստան։ Պայմանները կան, հնարավորությունները նույնպես։ ՀԱՕՔ նախագահը մարզաշխարհի համար ավելի բարձր նշաձող է սահմանում։ Այսօր ցանկացած մրցման վերադառնում են մեդալներով, մեկի տեղի 2 հատ ոսկի, արծաթ, բրոնզ, որը լիազեք արդեն այդ պետք է դա պահենք, պահպանենք, ուշադրություն դարձնենք, եւ դա մեր հպարտությունն է, հզորությունն է, հայ ազգի ճանաչումն է, որը դա ասենք կատարած գործով մենք հպարտանում ենք, ուրախանում ենք եւ մեր ազգին կարողանում ենք ուրախացնել։ Բոլոր միջազգային մրցումներում մեր սպորտսմենները մեդալներով են վերադառնում, եւ այսինքն սա լուրջ հայտ է, որ մենք ունենք այդ պոտենցիալը, այսինքն նոր չպետք է ձևավորենք, ուղղակի դա պետք է զարգացնել։ Օլիմպավանում շրջայցի ավարտին Գագիկ Ծառուկյանը պատասխանում է նաև այլ հարցերի։ Քաղաքական կուրսը չի փոխվել, ԲՀԿ-ն կենսունակ է ու շարունակում է ակտիվ գործունեությունը։ ԲՀԿ-ն ոչ մեկին էլ չի միանա։ ԲՀԿ-ն իր տեղում է, իր գործով զբաղվում է, լիարժեք, հանգիստ, կառուցողական, եւ այսօր ցանկացած մարդ պետք է կարողանա իր հնարավորությունները օգտագործի օգուտ իր երկրի ժողովրդի։ Ոչ թե մի հատ բանա լինում ուրախանաս, հայ մարդը, այս երկրում ապրողը ուրախանում է տնտեսության հզորացմամբ, պետության հզորացմամբ, հասկանալի է։ Մենք այդ մարդ ենք, դրանով մենք ապրում ենք։ Օրվա հանդիպման գլխավոր օրակարգը սակայն սպորտն է ու սպորտի ապագան։ Նախարարն ու Գագիկ Ծառուկյանը միմյանց հրաժեշտ տվեցին Հայաստանի անունն ամենաբարձր հորիզոնականներում պահելու նոր վճռականությամբ։ Արամ Մանուկյան, Մհեր Կիրակոսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։